Տեսնում եք, թե ինչպես են սադրում, բայց պետք է չտրվենք, պետք է մեզ պինդ պահենք, սիրելի հայրենակիցներ, բացարձակ սադրանքների չտրվել, որովհետև մարդիկ կարող են իրենց աշխատանքը կորցնել։ Աշխատանքը կորցնել։ Այս Ռոբերտա Սերժ տիրապետած իշխանությունը, որ մարդիկ աշխատանքը կորցնեն։ Իմացար, գերին բերում են, թեմա եք տանում, չեն բերեմ, թեմա եք։ Ամեն ինչի մեջ կա, ամենը ասել եմ։ Հայաստանի Հանրապետությունում լրագրողը բռնաբարող է համարվում։ Միկրոֆոնով բռնաբարում է հասարակությանը։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, որ դուք այս եթերը Ես ուղղակի զարմանում եմ։ Լրագրողը իր ծոցը տարածեք ձեր, տարածեք այսպես կանգնել եմ։ Ինչ տարածի, ինչ տարածի, ինչ տարածի։ Հազիվ ունեցել ենք Ոստիկան ուր է։ Մի րոպե, մի խփեք ինձ։ Մի հատ էն կողմ գնա հələ։ Էն կողմ գնա, ասեցի։ Էն կողմ գնա։ Ուր է։ Էն կողմ, ուր է ոստիկանները։ Ոստիկաններ, ինչու իմ պաշտպանություն չեք կազմակերպ։ Չեք տեսնում, որ հարձակվում են իմ վրա։ Չի երևում։ Հա, լավ չի երևում։ Չհասկացա, այսինքն ինձ էստեղ պետք է հարձակվեն իմ վրա, հա։ Հա, բա ինչ։ Ես չեմ ստում։ Գնացեք էն կողմ։ Դուք իմ անվտանգությունը պետք է ապահովեք։ Պարզ է, իմ անվտանգությունը։ Գնացեք էն կողմ, էն կողմ գնացեք, գնացեք էն կողմին։ Դուրս չեմ գալի, գնացեք էն կողմ։ Ես չեմ խանգարում, իմ գործն եմ անում, դու քո գործն ես անում, ես էլ իմ գործն եմ անում։ Գնա էն կողմ։ Դու դե ուրեմն գնա իմ կողմ, մոտից էն կողմ գնա, ես քեզ ասում եմ։ Իմ անվտանգությունը ապահովեք։